Քո ամենասիրած հեքիաթը ո՞րն է։ Թերեզա, ով է համերգ տվողը ընտրել։ Ճպուռն ու մրջյունը։ Ո՞վ ա գրել։ Կամ չարի վերջ։ Կպատմես մի քիչ դրան։ Կեսը գիտեմ, բայց անգիր չգիտեմ։ Հա, ոչինչ։ Կեսը անգիր գիտեմ։ Հա, կասես այդ մի փոքր մասը։ Լինում է մի սար, էն սարում մի ծառ, էն ծառում փչակ, փչակում մի բույն, գնում երեք ձյակ ու վրեն կկու, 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 իմ կկուներ, երբ եք դուք թևեր առնելու, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր մայրիկ կկուն, մին էլ հեն աղվեսը եկավ, էս սարն իմն է, էս ծառն իմն է, այս ո՞վ է եկել տիրացել թագուն, ախ դու կկու, հիմար կկու, քանի փոքրիկ ձյակ ունես դու։ Որպեսզի գրքերը լինեն առավել գրավիչ եւ բազմաֆունկցիոնալ երեխաների համար, այսպիսի մի հետաքրքիր նախաձեռնություն, վերցնում ենք ջրային մատիտը, անցկացնում ենք նկարի վրայով եւ նկարը ինքն իրեն գունավորվում է։ Հետագայում մի որոշ ժամանակ անց նորից այս էջը վերադառնում է իր նախկին նախնական տեսքին եւ երեխան նորից կարող է շարունակել իր խաղը։ Ոչ ընթերցանության փառատոնի բուն, ասենք, նպատակն ու գաղափարախոսությունն այն է, որպեսզի խթան հանդիսանալ, դառնալ առիթ, որպեսզի մարդիկ ընթերցեն։ Այսինքն ընթերցանության դերի կարևորությունը շեշտադրելու համար։ Մարդիկ գալիս են, մարդիկ հետաքրքրված են, այցելում են, նամանավանդ այս տարի փառատոնը ինքը միջոցառումների առումով բավականին բովանդակալից։